Այս բացարձակ քննարկումը վերաբերում է մաթեմատիկական խնդրի լուծմանը։ Հայաստանի Հանրապետության դատախազության մասին ուղղակի 6-րդ հոդվածի առաջին կետի համաձայն, յուրաքանչյուր դատախազ իր լիազորություններն իրականացնում է ինքնուրույն, հիմնվելով օրենքների և ներքին համոզմունքի վրա, և պատասխանատու է այդ լիազորությունները իրականացնելիս իր ընդունած որոշումների համար։ Ընդ որում, դատախազության մասին օրենքը սահմանում է նաև, որ դատախազությունը հանրության տեղեկացնում է իր իրականացած գործունեության մասին այնքանով, որքանով դա չի խախտում մարդու և քաղաքացու իրավունքները, ազատությունները և օրինական շահերը, ինչպես նաև պետական և օրենքով պաշտպանվող այլ գաղտնիքների պահպանություն։ Հիմա, հարգելի պարոն Միշարյան, 2018 թվականի փետրվարի 23-ին, ելույթ ունենալով Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի բարձր անդամներից, և իրացնելով դատախարության մասին օրենքի 5-րդ հոդվածով սահմանված լիազորություն, այսինքն հանրության ներկայացնելով քրեական գործի ընթացքի մասին, հստակ հայտարարել է, որ Հայաստանի Հանրապետությունում 2008 թվականին բարձր զինվորական դասային աստիճաններ ունեցող անձնական քրեական հետապնդում, նույնիսկ հարցաքննության գրավելու որևէ անձնականներ առկա չեն։ Նույնը վերաբերվել է նաև Հայաստանի նախագահների հետ կապված հարցադրումների պատասխանը։ Ընդ որում, պետք է հուսանք, որ պարոն Միշարյանը տվյալ հարցերին պատասխաններից չի առաջնորդվել որևէ քաղաքական հրահանգով, չի առաջնորդվել ուղղակի որևէ պատվերով, այլ իրացրել է դատախազության մասին օրենքով սահմանված իր լիազորությունները, այսինքն գործել է օրենքի հիման վրա և հանրությանը տեղեկատվությունը տրամադրել է քրական գործով ձեռբերված փաստական տվյալների հիման վրա։ Այնուհետև 2018 թվականի ապրիլ-մայիսին Հայաստանի Հանրապետությունում տեղի ունեցած հայտնի իրադարձություններից հետո սույն քրական գործի ընթացքը ամբողջությամբ փոխվել է, և այն փոխվել է նույն դատախազի հսկողության տակ գտնվող քրական գործ։ Փաստական հանգամանքները քրական գործում առկա, որևէ կերպ չեն ավելացել։ Ընդ որում, այդ մասին է խոսում նաև գլխավոր դատախազության, ինչպես նաև հատուկ քննչական ծառայության պաշտոնական հաղորդագրություններն այն մասին, որ նախաքննությունը ձեռք է բերել ընդհանեն այդ ժամանակատվածում թիվ 0038 հրամանը, ինչպես նաև նախագահի հրամանագիրը։ Իմ գործընկերը նշեց, որ նախագահի հրամանագրում դեռևս 2008 թվականից հստակ նշված է եղել արտակարգ դրության իրականացման պայմանները և դրանում ներգրավված անձանց շրջանակը։ Ինչ վերաբերում է 0038 հրամանին, ապա այդ մասին կնշեմ, որ դեռևս 2011 թվականին տվյալ հրամանը հրապարակելու համար անձը ենթարկվել է քրեական պատասխանատվության։ Տվյալ քրեական գործով մեղադրանքը պաշտպանել է Հայաստանի Հանրապետության միասնական կառույց հանդիսացող գլխավոր դատախազության ներկայացուցիչները, և այդ հանգամանքը հաստատապես թիվ 0038 հրամանի առկայությունը հաստատապես տեղյակ է եղել գլխավոր դատախազությունը։ Եվ այս ամենից հետո, երբ պարոն Միշարյանը հսկողություն է սահմանում մի քրեական գործով, որևէ փաստական նոր հանգամանք չեն ձեռք չի բերվել, և դրանից ընդամենը 3 ամիս առաջ վերջինս հայտարարում է, որ անձանց նույնիսկ հարցակրելու հիմքեր չկան, ստեղ ակնհայտ է, որ դատախազը ոչ թե առաջնորդվում է օրենքով, այլ որոշակի քաղաքական պահանջներին համահունչ գործողություններ է կատարում։ Հիմա այս մաթեմատիկայի ընդհանուր հավասարմանությունը հետևյալն է։ Կամ պարոն Միշարյանը 2018 թվականի փետրվարի 23-ին քաղաքական պատվեր կատարելու հայտարարել է, որ որևէ անձնակազմ չկա։ Կամ հիմա է երկու պարագայում էլ պարոն Միշարյանը չի գործում օրենքների և դատախազության մասին օրենքով սահմանված կարգով, և այդ հիմքով ենթակա է բացատրում հանգել։ Այդ տարբերակ ուղղակի չկա, չի կարող է հավասարմանի մեջ ոչ էլ ժամանակ քաղաքական պատվեր կատարացնել, որևէ հանգամանք չփոխվի, ես անձամբ նկատմամբ։ Ուրեմն, եթե չեն ընդհատում, երբ որ ես ավարտում եմ, ես որ եթե